Merci. Կարող ես փոխվել։ Չէ, շնորհակալ եմ։ Ես ուղղակի մի քիչ կսպասեմ, մինչև անձրևը կտրվի ու… Ինչ պատահեց։ Առանց ինձ հարցնելու նոր անկողնուս մեջ հանգիստ քնած էիր, հիմա ի՞նչ եղավ քեզ։ Բայց ես արդեն ասացի, ես քեզ էի փնտրում, եթե դուռը վրաս չփակեր… Ես դուռը չեմ փակել։ Հա, լավ, ուրեմն դուռն ինքն իրեն բանալիով փակվեց։ Ուրեմն հա։ Հա, ուրեմն ես գտնվում եմ Հրեշի ամրոցում, որտեղ սեղանը ինքն իրեն խոսում է, իսկ չգիտեմ, կուժը բանաստեղծություններ ասում, հա։ Ու այդ Հրեշը հետո գեղեցիկ արքայազն չի դառնալու։ Հա, գիտես ինչ, ես հույսեր չեմ էլ կապում։ Այս ժամին ու այս սեղանակին հյուրանոցից ոչ ոք հաստատ չի գա քո հետևից, մեքենաները կխրվեն ցեխի մեջ։ Եթե իհարկե ձեր այդ ադնոսը այս առիթների համար հատուկ ամենագնաց չի գնել, մի նստի բասկաթոռը թրջվում է, ասում եմ շոր եմ դրել, գնա փոխի այդ… Ես քեզ ասել է, չէ՞, աղջկան մենակ չթողնես։ Հա, բայց դու նաև հրավիրել էր միասին ճաշելու։ Հրաժարվեիր։ Չէ, հրավիրեիր։ Համել էդ աղջիկը չի թողնում հետը գնա ֆերմա, առաջարկում եմ հրաժարվում ա, առաջարկում եմ հրաժարվում ա։ Հաստատ չես ուտելու։ Այդտեղ Գարի Քոլմեն կա, The Sky's Crying։ Ուղղակի քեզ էի փնտրում ու… Հա, վինիլների մեջ ինձ էիր փնտրում։ Դես ինչ էիմ դանդուրում միշտ բաց։ Որովհետև ես երբեք չեմ մտնի ինչ-որ մեկի տուն, երբ տունը մարդ չկա։ Որոշել ես էթիկայի դասեր տալ ինձ։ Չէ, չէ, մարդկայնության դասեր։ Ամեն դեպքում դաս, այն էլ մարդկայնության, մեկի կողմից, ով չի թողնում նույնիսկ, որ ես նստեմ… Շորերդ փոխի նստի։ Ոնց որ… կտրվեց, հա՞։ Ինչ էլ հանգիստ ես։ Ես իմ տանն եմ, իմ մի կտոր ցեխո թողի վրա կառուցած տանը, որտեղ ես ինձ շատ կարևոր եմ զգում։ Ամեն դեպքում, եթե կուտես, բերեմ ըտեղ։ Կանգնած կուտես։
Իմիջայլոց այդ ցեխոտ հողի վրա արածող կովերից պատրաստած պանիրն է, որ այդքան համով է, որը սարքում ամեն ինչ խալանող մկոն։ Դե լավ, ես երևի մի քիչ չափազանցրի։ Կներես։ Լավ։ Բայց ոնց այն ներվայնացնում քո այդ լավը։ Լավ։ Նանայի պահով, էդեպ ես չէի ուզում այդ խոսքերը ասել։ Իհարկե ուզում էիր։ Լսիր, ես փորձում եմ հարթել իրավիճակը։ Որ հետո նորից գործից խոսես։ Չես մարդը անտանելի է, ուղղակի անտանելի։ Համով է։ Գիտեմ։ Ալո, պարոն Ատոնց, մեքենան արդեն ուղարկել եք։ Ադել ջան, ախր, այս եղանակին անհնար է։ Ո՞նց հնարավոր չի, անձրևը կտրվեց։ Հա, բայց ճանապարհին անանցանելի տեղ կա, մեքենան կլռվի կմնա։ Ես չեմ հասկանում ինչ եք ասում։ Ինչ եք առաջարկում, որ ես մնամ այստեղ, այսինքն եթե վաղը անձրևը շարունակվի, ես ինչ, ոչ եմ գիշերելու այստեղ։ Իսկ դա հնարավոր է։ Այսինքն, չէ, նկատի ունեմ, Արնոն դեմ չի լինի, որ մնաս, ես գիշեր կոնե։ Այդ հնարավոր չէ, ես ոտքով կգամ։ Չէ, նման բան չանես, ֆերմայից միջև էստեղ ճանապարհը շատ երկար է, կողքին վայրի անտառ, հաստատ կմոլորվես, վտանգավոր է։ Դուք հասկանում եք, չէ, որ սա հավելյալ անհարմարություն է։ Հա, իհարկե, իհարկե հասկանում եմ, դու ես գիշեր մնա, մենք վաղ այդ կոմպենսացիայի մասին կխոսենք։ Լավ։ Սա իմ անկողիննա։ Ես կտեղավորվեմ այստեղ, եթե դեմ չաս։ Գնում ես քնելու։ Առավոտ շուտ ես ես ցեխոտ հողի վրա լիքը գործ ունեմ անելու։ Մինչև վերջ պիտի երեսով տաս, չէ։ Հա։ Արնո, գնարես, այսօր ուշացա։ Լավ ես։ Ահա։ Հետևեցի քո խորհրդին, տան մեջ թակարդներ եմ դրել մեծ։ Հա։ Ինչի էր դուրը փակել վրեն։ Բա ինչի էր մտել քո տուն։ Հարցն էիր, չփակեիր։ Մեկը չէր ասելու, համել փակեցի, որ գաս տեսնես։ Հաճ ղայնացա, որ իրան տեսա քո տանը, կներես։ Մյուս անգամ այդպիսի բան չանես։ Բա չես նախաճաշելու։ Չէ, ժամանակ չունեմ։
Չէ, հեչ էլ նման չես ինձ։ Տես չնա ես, տենց չնա ես։ Ախր ինչ պատմեմ քեզ, բան ջան, ինչ ջան, մի լոպը, բարևիկ, այսօրվանից դու բարևիկն ես, բարևիկ, ասեմ քեզ, բարևիկ ջան, ուրեմն առաջ դու ստեղ չէիր, իսկ Սառան ստեղ էր, դու Սառային չես տեսել, Սառան մի հրաշալի աղջիկ էր, կապուտ շրտներկով, կարմիր շրտներկով, շագանակագույն շրտներկով, դեղին շրտներկով, սև շրտներկով, սպիտակ շրտներկով, առանց շրտներկի։ Բարի լույս։ Ջայլամների կերը տվել եմ։ Նանե Արնոյին տեսել ես։ Կովերին դաշտ ուարկել եմ։ Պարզ է։ Իսկ կարող է այսօր այստեղով անցել ես։ Հավերը ձուն ածել են։ Ուղղակի հագուստս էի փնտրում, չկա։ Հագուստդ չգիտեմ ուրա։ Ես էլ մտածում էի կարող է վերցրել ես, լվացրել ես, պատրաստել ես, որ… Բա ուրա։ Հո ոտքեր չարավ ինքն իրան գնաց։ Ինչ իմանամ։ Տարօրինակ բաներ են կատարվում, գիտես ես տանը։ Մեկ դուռն է ինքն իրեն փակվում բանալիով, մեկ հագուստս է ոտքեր առնում գնում։ Այդ գիտես ինչից, հա՞։ Ապա։ Որ դու ես տանը ավելորդ ես։ Հա։ Դրանից ես վախենում։ Ինչից։ Դե որ կարող է պատահաբար ավելորդ չլինեմ։ Արնոն քեզ զզվում ա։ Իսկապես, ինքն այդպես ասել։ Այդպես էլ ասել է։ Ինչի քեզ հակառակն է ասել։ Նանե ջան, ես լրիվ ուրիշ նպատակով եմ էստեղ եկել։ Արնոն ինձ պետք չի, ես հավակնություններ չունեմ։ Ինչ չունես։ Ինքը ինձ չի հետաքրքրում։ Չես հավատում։ Ազնիվ խոսք։ Արնոն ինձ պետք չի, տղամարդու իմ տիպաժը չի։ Քո ինչը չի։ Օքեյ, իմ ճաշակով չի։ Գիտեմ, ուզում ես հարցնել, բայց ինչու եմ ես էստեղ ու ես շորերում։ Ասեմ, որովհետև էր կահավոր անձրև էր ու ես չկարողացա հասնել հյուրանոց։ Ու քանի որ լրիվ թրջվել էի, ստիպված փոխեցի հագուստս ու քնեցի ես ահա որ անհարմար բազկաթոռի վրա։ Այդքան բան։ Այդքան բան։ Ու Արնոյին չես հավանում։ Զրո։ Մի գրամ։ Լավ, ավելին սրտանց զարմանում եմ Արնոյին հավանողների վրա։ Լսի, Նանե, նայ, մենք իսելու բան չունենք, արի չթշնամանանք, էլի անիմաստ բան է, արի կարող է դառնանք նույնիսկ ընկերներ։ Չգիտեմ, չգիտեմ, չէ, դժվար մենք ընկերներ դառնանք։ Ամեն դեպքում թշնամիներ չենք։ Այ հիմա մնաց հասկանամ հագուստս որտեղ է։ Հագուստ։ Չէ, կարանք լվանանք։ Լվանամ։ Կկարենք։ Կարեմ էլի, ու այս մասը ժավել կդնեմ։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Շնորհակալ եմ։ Նա իտես։ Հետո էլ ասում են սեր, երջանկություն, զգացմունք, չհավատաս։
Բարևիկ, ով ասի չհավատաս։ Հետո ընկնելու ես դեպրեսիայի մեջ։ Մինչև ես քեզ դեպրեսիայից հանեմ, ես եմ ընկնելու դեպրեսիայի մեջ։ Հետո ես մարդ եմ, ուժեղ եմ, կդիմանամ։ Դու անշունչ ես, ո՞նց ես դիմանալու այդ ամեն ինչին։ Ռոբ, հետո մետ ես խոսում։ Բարևիկի։ Ու Բարևիկնա, ծանոթացեք։ Կարքին տղայա։ Ինչ ասում եմ, լսում ա։ Չի ընդհատում, մուննած չի գալիս։ Ռոբ ջան, ես արդեն լուրջ անհանգստանում եմ քեզ համար։ Ես ինչով ես տարված։ Բայց ինչի՞ եք անհանգստանում։ Ուրեմն դուք էլ ինչ չեք հասկանում, ձյաձ բենով։ Ախր պետք ա մեկը, ով քեզ կլսի, ուղակի կլսի։ Ու քեզ թվում ա, ես անշունչ առարկան քեզ լսում ա, հա։ Բայց ինչ գիտեք, չի լսում։ Մեղա, մեղա, ամոթա, Ռոբ ջան, մարդիկ ինչ կմտածեն քո մասին։ Վերկաց, վերկաց, գնա բարի տերություն արա։ Ինչ ուզում են, թող մտածեն։ Ահա, լսում ես ինչ ասում, սա մարդիկ ինչ կմտածեն։ Ինչ ուզում են, թող մտածեն, մարդկանց ես պիտի համաչեմ։ Խմես մի բան։ Ինչի ա ուշանում է։ Այդ ղա զանգիտես ինչ եղավ։ Դե ասեց հասնում ա, պարոն Ադոնց, մի զանգեմ։ Վայրենին նեղացրած չլինի։ Ո՞ւմ նեղացնի, Արնոյին, Արնոյին նեղացնել չլինի։ Այդ ղա հակառակը, Արնոն Ադելին նեղացրած չլինի։ Հասկացա։ Յո։ Ադել, ես ձեր ոճը փոխել եք։ Հելո, կայտվա։ Չէ, ոչս չեմ փոխել, բայց այդ կարծիքս ոմանց մասին կտրուկ փոխել եմ։ Ես ինչ-որ բանով կարող եմ ձեզ օգնել։ Ինձ լոգանք է պետք, լոգանք, իմ շորերը և միզիտացիա։ Իսկ ներողություն Արնոյից նորություն չկա։ Ադամ, հյուրանոցի մեղրը որտեղից եք առնում։ Արնոյի ֆերմայից։ Ուրեմն իմ համար թե ուղարկեք մեղրով։ Կներեք էլի, ճիշտ է, ձեր պատմությունը շատ հետաքրքիր է, բայց կոկտեյլս տվեք, գնամ էլի, ուշանում եմ։ Ամենահետաքրքիրը վերջն ա, դուք հլը վերջը չեք լսել։ Մի խոսքով, գնում եմ, դուրն եմ ծեծում։ Ներեցեք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, ինչ եք պատվիրել դուք։ Էլի եկար ու խանգարեցիր։ Ջին տոնիկ էի պատվիրել։ Հիմա ահա, խնդրեմ։ Վերջապես համեցեք, Ռոբ, ես քեզ ես խաղալիքը նվիրեցի, դու էլի հյուրերի գլուխն ես տանում։ Իմ անձնականին մի խառնվի։ Գիտես ինձ թվում այս հյուրանոցում ով կա, չկա, քո անձնականին ուզած չուզած խառնվում է։ Բարևիկը հոգնել էր, ասցի թող մի քիչ հանգստանա, հետո կխոսեմ։ Ով էր հոգնել։ Բարևիկը։ Հա, դու տենց ես խորացել։ Այսինքն։ Դե ես քեզ ես խաղալիքը նվիրեցի, բայց չասեցի անուն տուր, հարցակուրտի ուղարկի, քեզ մնա կպսակես էլ սրան։ Պսակելու անուն չտաս, չամուսնանաս, լսում ես, Բարևիկ, չամուսնանաս, կանայք աղետեն։ Սպասում։ Դու չասեցիր այդ դիլի կատնամը թերքի անասնաբուժներից մեկն ա գալու զանգակին նայեն։ Հա, ճիշտ է, փաստորեն դու ես, հա, դիմավորում։ Դե սենց կարևոր գործ էր Արնոն մենակ ինձ ավստահում։ Ահա, կուզես դու դիմավորի այդ տղուն, համ էլ կծանոթանաս հետը։ Հալա, հենա, հեկա։ Thank you.
Ինչը նուրբիկ տղա է։ Աչքիս դու էլ ծանոթանաս հետը։ Դու գնա, ես կդիմավորեմ։ Գնացի, գնացի։ Գնա, գնա։ Բարև ձեզ, դուք երևի Արնոն եք։ Չէ, Արնոն չեմ, բայց ֆերմայի կարևոր գործերով ես եմ զբաղվում։ Ես Նելին եմ։ Մեկո, շատ հաճելի է։ Դուք անաստապ ուժն եք։ Ժամանակ չկորցնենք, հա, անցնենք գործին։ Նորացն էլ, Արնոն ասեց մի հատ նայեք, ինչ որ դուք ձեր ֆերմայում մենակ ես տեսակի կովեր եք պահում, անունը չեմ հիշում։ Հոլշտեյն։ Հա, հա, Հոլշտեյն։ Մենք էլ ունենք այդ հոլանդական ցեղատեսակից, անունն էլ Զանգակ։ Հա, բայց ինչի եք ծիծաղում, դուք ձեր կովերին անուն չեք դնում։ Չէ, իհարկե դնում ենք, ուղղակի մեր ֆերմայում 500 կով կա ու այդքանին հիշելը շատ դժվար է։ Մի օր կգաք Դիլիջան, ցույց կտամ, մեր ֆերման ընտեղ է գտնվում։ Մեծ սիրով։ Այս մեր Արնոնն էս տարունակ բնավորություն ունի, ուրեմն էս քան կով ունի, բայց էլի կատնամը թերքը ձեզանից առնում, ասմա մինչև մասնագետը կովին չնայի, չզննի, տեսնենք կաթը խմելու է, հոհիվանդություններ չունի, չի կարելի օգտագործել, այտենց բան կա։ Հա, ճիշտ ասում, իհարկե կա, դա շատ վտանգավոր բան է, դրա համար մենք մենակ մեր ֆերմայի կովերի կատն ենք օգտագործում, ուրիշ տեղից չենք օգտվում։ Ների ջան, բա ո՞նց եղավ, որ դու անասնաբուժ դարար։ Պարոնադոնց են մինյութ, խնդրում եմ, կպատվես տեսնեմ ինչ ա եղել, ինչի համար ես անհանգիստ Տիկոյի համար։ Չէ, ես անգամ Վարդանի։ Ինչ ա եղել։ Գլուխը եսի մինչերով ա լցրել, չի ուզում ստեղ մնա, ես է չգիտեմ ինչ անեմ։ Պարոնադոնց կներեք, բայց շատ սխալ ես անում հոպար։ Ինք հատեմ մեզա, թող գնա, առաջխապես նվիտված չի գազոցի, կամանակը որ բաս թողեն։ Մի որոշ ժամանակը թող մնա տեսնեմ, եթե ոչ մի բան դուրս չի գալիս, խոսա մեզա։ Դե եկա մի սպասի, ժամանակը որ գնա իր կյանքով ապրի, ինչքան է տեղ աշխատելու, մեկա տանի իրանացումը պարոն ադոն։ Երևի ամենաճիշտն էլ է դա, բացի էլ կնոջն այնտեղ թողել, կարող է դա էլ է խանգարում։ Հա, հա, հաստատ, դու Վարդանին հանգիստ թող, մենք խոհարար կգտնենք պարոն ադոց։ Ալո, Սակ, ինչ ես անում։ Տունը անկապ նստած եմ, դու ասա, երբ ես էդ գալիս։ Նվերնե նսկորը, լսի, մնե նուժնա տվայա պոմշ, ուզում ես համ հանգստանաս, համ ինձ օգնես։ Ես ինչ ա։ Ես Զանգակ կովնա ծամել։ Ես Ադելինը, չի։ Հա, ուղակի Զանգակովը… Զանգակովը ախորում է, ես շորը ինչ գործում է ընտեղ։ Դա չգիտեմ, ուղակի պատահական… Հա, ինչ է, ինչ ես եմ տարել կցել առաջ, լավ եմ արել։ Ու այդ Ադելը ասեց, որ դու իրա ճաշակով չես, ընդհանրապես իրա դուրը չես գալի ու ինքը ստեղ մենակ գործով է գալիս։ Օտար մարդու շորը, ինչի ես գցել կովի առաջ։ Դու չափի զգացում ունես։ Իսկ դու անշնորհակալի մեկն ես։